Երթատերից դառնա բոժ, այս խոսույթ է սահմանի ինչի դրսևորում է, եւ այո, քնում են ընտրությունները այսպես ունեն քրիստիական ընդդիմադիր բլոկ։ Նայեք, իրենք բարոյական տհասության ստորին շեմ չունեն։ Այո, որտեղ բարոյական տհասությունն էլ պիտի ունենա ստորին շեմ, իրենց մոտ չկա սա, եւ այդ գրեիկ բառապաշարը, բոմժին հատուկ բառապաշարը, բոմժին հատուկ կեցվածքն ու պահվածքը, այդ երբեք չկշտանալու այդ բոմժական նկարագրի մի կարևոր մասը, որ արդեն բոլորի համար է բանն, ակնառու։ Սա մի կողմ, իրենց բոմժական նկարագիրը փաստ է ու շատ-շատերը սա տեսել են ու հասկանում են։ Ուրիշ խնդիր կա։ Իրենք սարսափած են, նախ սարսափած են, որովհետև Սամվել Կարապետյանի ուժեղ Հայաստանը ուժեղ թափ է հավաքում։ Իրենք սա տեսնում են, մարդիկ ոչ միայն սթափվել են, ունեն այլընտրանք, եւ իդեմս Սամվել Կարապետյանի, ով շատ դրական համբավ ուներ հələ դեռ մինչև այս ամբողջ իրադարձությունները, եւ հիմա Սամվել Կարապետյանի դրական համբավը տրանսֆորմացվում է իբրև նախընտրական ռեսուրս իդեմս ուժեղ Հայաստանի։ Սա իրենք տեսնում են, սարսափած են հենց այն պահից, երբ Սամվել Կարապետյանը մտավ գործընթացների մեջ, չեք հիշում, նկարների դեմ էին պայքարում, արգելում էին մարդու նկարները քաղաքում փակցնել, անհեթեթություն, իդիոտիզմ ուղղակի, որովհետև չեն հասկանում, որ այս պրիմիտիվ ռեպրեսիաները ընդհակառակը միայն ավելի հեղինակավոր են դարձնում Կարապետյանին, ավելի մեծ կշիռ են տալիս նրա կերպարին, համբավը ավելի մասշտաբային է դառնում, հասկանում եք, ցուկ ցվանգի վիճակի մեջ է իշխանությունը, հիմա էլ ինչ-որ էլի անհեթեթ օրենսդրության փոփոխություն, որ անունը դաշինքի անվան մեջ առաջնորդի անունը չնշվի, ենթադրենք նշվի ուժեղ Հայաստան ֆորմալ առումով, բայց ամեն երկրորդ բառից հետո ընդգծեն, որ Սամվել Կարապետյանի այդ անվան մեջ չկա, բայց սա ինչի համար են անում, ամեն ինչի մեջ պետք է տրամաբանություն տեսնել, չէ՞, սա անում են մի բանի համար, որ այն հատվածը, որ դեռ պասիվ է չի կողմնորոշվել, ճանաչելիության ընդլայնումն են փորձում այսպես կանխել Սամվել Կարապետյանի թիմի, բայց արդեն շատ ուշ է, ու սա հակառակ էֆեկտին է բերելու, ընդհակառակը սա ավելի մեծ ճանաչելիություն իդեպ բերեց, ես չգիտեմ ովքեր են սրանց խորհրդատուները, այդ բոմժավոզի անձնակազմից են, դրսից են, ինչ չեն ամեն դեպքում, սա մի հուսահատ եւ եկեք իրերը իրենց անունով կոչենք ախմախ նախաձեռնություն է բառի բուն իմաստով, որովհետեւ այսպես դուք ավելի ճանաչելի դարձրեցիք Սամվել Կարապետյանի թիմին եւ արդյունքները իրեն զգացնել է տալու շատ շուտով։ Հիմա շատ կարեւոր մի հանգամանք, ես շատ եմ ասում այս օրերին ու ելի եմ կրկնում, նաեւ առիթը օգտագործելով եմ ասում, ինձ շատ մեծ լավատեսություն է ներշնչել Կարապետյանի անվտանգային թիմում Արթուր Ավանեսյանին տեսնելը, լեգենդար կանդազին, լեգենդար ազատամարտիկ, պրոֆեսիոնալ զինվորական, գիտեք, երբ որ մենք խաղաղության մասին ենք խոսում, ժողովուրդ ջան, խաղաղության կերպարն ու խաղաղության սիմվոլը Արթուր Ավանեսյանի նման տղեկն են, որովհետև իրենք խաղաղություն են պարտադրել տարիներ շարունակ, 10-րդ լեռնահրացիկային դիվիզիայի սիմվոլներից մեկն է Արթուր Ավանեսյան, հարյուրավոր է, թե ոչ հազարավոր զինվորներ զորակոչված, զորացրված կհաստատեն, թե ով է, լեգենդ է, եւ եթե դու ուզում ես խաղաղ ապրել, այսպիսի մարդիկ պետք է լինեն բանակում, այսպիսի մարդիկ պետք է լինեն որոշումների կայացման, ուրեմն այդ հանգուցային կետերում ու պաշտոններում, այսպիսի մարդիկ պետք է լինեն առաջի էշելոնում իշխանության, որպիսի բանակը բերեն հասցնեն այնպիսի մի վիճակի, որ թշնամու մտքով անգամ չանցնի ագրեսիային դիմելը, հասկանում եք, տեսեք, Ալիևը մատ թափ տալը որն է, երկաթյա բռունցքով էր սպառնում Իրանին, այդ սադրանք կազմակերպեցին, Նախիջևանի օդանավակայանում այդպես երևի ծրագրված էր, որ ի պատասխան Ադրբեջանը մտնելու է թեմայի մեջ,
Եվ հոխորտալ սկսեցին Ալիևը իր հերթին են, Զաքիր Հասանովը իր հերթին։ Ինչ տեղի ունեցավ։ Իրանական կողմը մատ թափ տվեց ու սպառնաց, որը Ադրբեջանում հասկացան, որ սա ընդհանրապես խոսքեր չի։ Շատ լուրջ հարված կարող է հասցվել Ադրբեջանին ու իրենք ինչ արեցին։ Ալիևը ինչ արեց։ Օգնություն ուղարկեց 2 օր հետո։ Այսինքն այդ հոխորտանքը անհետացավ, հոդս ցնդեց ուժի դիմաց։ Դե մենք էլ կարող ենք այդ ուժը ունենալ, վերստեղծել այդ ուժն ու հնարավորությունը, Ադրբեջանին խաղաղություն պարտադրելու, նաև օգտագործելով դաշնակից Ռուսաստանի, պոտենցիալ դաշնակից Իրանի հետ մեր դաշինքը։ Ու որպիսի դա տեղի ունենա, ուշադիր հետևեք մեր պետականակենտրոն թիմերում ովքեր են Արթուր Ավանեսյանի պես տղեկը, եթե Սամվել Կարապետյանի կողքին են, ուրեմն մենք ունենալու ենք երաշխավորված արժանապատիվ խաղաղություն, որովհետև ուժեղին չեն հարվածում։ Ալիևը շատ լավ գիտի ուժեղ հայ բանակի, հայ ռազմական այդ ներուժի վտանգը եւ հարվածում են միայն նիկոլական իրական Հայաստանին, որովհետև այդ նիկոլական իրական Հայաստանում չկա դիմադրություն։ Նիկոլական իրական Հայաստանում կա երաշխավորված կապիտուլյացիա եւ երաշխավորված պարտություն, եթե բանը հասնի ու անխուսափելիորեն կհասնի պատերազմին, եթե սրանք վերարտադրվեն։ Բայց եթե իշխանության է գալիս պետականակենտրոն ուժ ու Արթուր Ավանեսյանի պես սա տեսակի խորհրդանիշ է, ոչ միայն ուժեղ Հայաստանի ուժեղ կերպարա գալիս ուժեղ Հայաստանու այդ ուժի խորհրդանիշն է, նաև ուժը բերում է արժանապատիվ խաղաղության, եւ սա արժանապատիվ խաղաղության խորհրդանիշն է, ելեմ կրկնում, սա տեսակի խորհրդանիշ է, խաղաղություն պարտադրելու ունակ տեսակի խորհրդանիշն է եւ այսպիսի մարդկանցով մենք կունենանք երաշխավորված խաղաղություն։ Եվ ամփոփելու համար, Մարիամ ջան, հավանաբար ամփոփենք, չէ՞ արդեն։ Մենք ունենք 3 պետականակենտրոն ուժ առաջատար, 3-ն էլ ունեն պոտենցիալ, 3-ն էլ ունեն պետական շինարարության հարուստ փորձ, հաղթանակ կերտելու փորձ, բոլոր թիմերում կան կարող ուրեմն ուժեր եւ շատ սիրելի հայ ժողովուրդ։ Հունիսի 7-ին դուրս ենք գալիս տներից, գնում ենք ընտրություն ենք կատարում, ընտրում ենք այս 3 ուժերից որևէ մեկին, ես չեմ ուզում հիմա որևէ մեկին առանձնացնել, 3-ն էլ մերն են, ուժեղ Հայաստան, Հայաստան դաշինք, առաջարկ Հայաստանին, եւ արդյունքում ունենում ենք արժանապատիվ խաղաղության հեռանկար, վերականգնվող ու կենսունակ պետականության հեռանկար, ու մեր երեխեքին ինչ որ բան թողնելու, ընդ որում ոչ միայն ինչ որ բան թողնելու, լավ պաշտպանված բարեկեցիկ երկիր թողնելու հեռանկար։ Թերևս այսքանը, ես շնորհակալ եմ, Մարիամ ջան, երևի ավարտենք։